Բարև ձեզ, մեդիա կենտրոնում այսօր նախատեսած քննարկման թեման կարծես թե շատ է արծարծվել բազմաթիվ սրահներում, քննարկումների կամ համաժողովների ժամանակ, խոսքը վերաբերում է, ես նկատի ունեմ հատկապես հղիության արհեստական ընդհատման թեմային. Սակայն վերջերս Facebook-ում սկսված, այսպես ասեմ, flash mob-ը, որը վերաբերում էր սեռով պայմանավորված հղիության ընդհատմանը, կարծես նոր երանգ ստացավ, նոր խոսք ասվեց, վիրտուալ աշխարհի հասարակությունը ավելի ակտիվ սկսեց պայքարը հղիության ընդհատման, հատկապես սեռով պայմանավորված հղիության ընդհատման դեմ։ Կարող ենք այսօրվա հյուրերին պետք է խնդրենք ներկայացնել նախ ընդհանրապես այդ խնդիրը, հղիության արհեստական ընդհատումը Հայաստանում որքանով է լուրջ և այս տարիների ընթացքում որքանով է այն ավելի լրջացել և սեռով պայմանավորված ընդհատումները այսօր ինչ տոկոս են կազմում մեր երկրի համար և ընդհանրապես միջազգային ասպարեզի հետ համեմատած, այլ երկրների հետ համեմատած։ Հիշեցնեմ, որ այսօրվա մեր հյուրերն են Կարինե Սարիբեկյանը, առողջապահության նախարարության մոր և մանկան առողջության պահպանման վարչության պետ, Գարիկ Հայրապետյանը ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի գործադիր ներկայացուցիչն է, Սամվել Մարտիրոսյանը մեդիա փորձագետ է, Արամաստ Ղարամքարյանը, իսկ դու ունես աղջիկ Facebook-յան flash bomb-ի նախաձեռնողներից։ Ասեմ նաև, որ այսօրվա մեր քննարկումը հատկապես շեշտելու են քննարկման ընթացքում, շեշտելու ենք, թե ինչպես պետք է բարձր, ինչ քայլեր են անհրաժեշտ, որպեսզի հասարակության իրավագիտակցությունը բարձրանա և այդ պայքարը, որ սկսվել է Facebook-յան էջում, վիրտուալ աշխարից դուրս գա նաև իրական աշխարհ, Հայաստանի Հանրապետության նաև մարզերում դժվար թե այդքան ակտիվ հետևեն Facebook-յան անցուդարձին։ Խնդրեմ, Տիկին Սարիբեկյան, նախ դուք ներկայացրեք խնդիրը։ Ողջունում եմ բոլորին, ուրախ եմ հերթական անգամ հանդիպելու զանգվածային լրատվության այսպես ներկայացուցիչների հետ և ասեմ, որ այս դահլիճում երկրորդ անգամ ենք մենք անդրադառնում այս խնդրին և կարծես թե առաջին անգամ ավելի խնդիրը շեշտադրում օրենսդրական փոփոխությունների ներվերաբերվում։ Ուրախ եմ ասելու, որ ներկայիս թեման կարծես մի քիչ ավելի հանրային կարծիքի վարքագծային փոփոխությունների ձևավորման ուղղված շարժում է և կանխավասեմ, որ երկուսն էլ և օրենսդրական փոփոխությունները և հասարակության վերաբերմունքի փոփոխությունը համալիր զուգահեռ գնացող գործընթացներ են և մեր նպատակը մեկն է՝ կանխել, նվազեցնել, կրճատել, բացառել, եթե դա հնարավոր է, սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումները։ Տիկին Կանդերը, դուք ինձ հարցրեցիք հղիության արհեստական ընդհատումների մասին, ասեմ, որ հղիության արհեստական ընդհատումները օրենսդրորեն թույլատրված գործընթաց է, ընդհանրապես թույլատրվում է մինչև 12 շաբաթական ժամկետը կնոջ կամքով իր դիմումի համաձայն, նույնիսկ ոչ գրավոր, նա եկավ ծննդատուն, ասաց, որ ես ուզում եմ ընդհատել հղիությունը, որովհետև մեկը չի արծում, մինչև ընդհատում, իր իրավունքն է մինչև 12 շաբաթական, 12 շաբաթականից հետո միայն եթե կան բժշկական ցուցումներ կամ սոցիալական ցուցումներ, միայն այս դեպքում կատարվում է սոցիալական ցուցումը, դա աղքատությունը չէ, եւս մեկ անգամ ուզում եմ շեշտեմ, սոցիալական ցուցումը հստակ կարգավիճակ ունեցող կանայք են, հղիության բռնաբարությունից հետո, հղիության ընթացքում ամուսնու մահը, ազատազրկման վայրում գտնվելը ինքը կամ ամուսինը, ցնողական իրավունքից զրկվելը, միայն այս 5 դեպքում կնոջ հղիությունը կարող է ընդհատվել, բայց միջև 22 շաբաթական ժամկետը հղիության, 22-ից հետո այլևս հղիության ընդհատում ընդհանրապես չի կատարվում, եթե լինում են այսպես կյանքի հետ անհամատեղելի առատներ, հղիությունը ընդհատվում է ծնդալուծման ճանապարհով ուղղակի։ Սա օրենսդրությունը և ասել վիճակագրության մասին, որ որպես մի երկիր չունի այդպիսի վիճակագրություն, թե քանի տոկոսն է եկել հղիություն ընդհատել սեռով պայմանավորված, պատճառը մեկն է, որտև երբեք սա ցուցում չի հղիություն ընդհատելու, հետևաբար որպես մեկը չի արձանագրում այդ պատճառը և կինը միջև 12 շաբաթականին մոտ արդեն, երբ սեռը հայտնի է, կարող է գալ ու չասել բժշկին, որ ինքը սեռի համար է հղիություն ընդհատում, սա մեկ, և նման վիճակագրությունը
վարվում է անուղակի, երբ որ հաշվարկվում է ծնունդները, տղաների եւ աղջիկների։ Հավանաբար գիտեք եւ բազմիցս հնչել է, որ սովորաբար տղաները մի քիչ ավելի շատ են ծնվում, քան աղջիկները, եւ բնությունը այդ հարաբերակցությունը պահպանում է 100 աղջկա դիմաց 104, մաքսիմում 106 տղա, մոտավորապես այս հարաբերակցությամբ, եւ այս բալանսով մենք կարողանում ենք կողմնորոշվել, արդյոք կա սելեկցիա թե չկա։ Առաջին երեխայի դեպքում մենք չունենք սելեկտիվ աբորտի խնդիր, երկրորդ երեխայի պարագայում կարծես թե պրոցեսը սկսվում է, բայց այդպես ակնհայտ չէ, բայց երրորդ երեխայի դեպքում տղաների աղջիկների հարաբերակցությունը շատ մեծ է, 100 աղջկա դիմաց ծնվում է մոտ 160 տղա։ Ինչ է նշանակում է, իսկ քանի որ երրորդ երեխաները ընդհանուր երեխաների թվականակի մեջ փոքր տոկոս չեն, մոտ 10% է, վերջնական արդյունքում մենք իսկապես ունենք սելեկցիա եւ իսկապես ունենում ենք աղջիկ երեխաների կորուստ։ Ըստ հետազոտության, որը կատարվել է ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի եւ մեր փորձագետների համատեղուշերով, պարոն Հարապետյան կմարամասնի, միջինում տարեկան 1500-2000 աղջիկ չի ծնվում միայն նրա համար, հղիություն թադմ է, որ նա աղջիկ է վերնավորվել որպես, սա է խնդիրը, եւ սա իր հերակա արդյունքներ ունի, եւ սրա հետ կապված իհարկե մենք մտահոգ ենք, անհանգիստ ենք եւ փորձում ենք միջոր քայլեր անել, եւ այդ քայլերից մեկը մեր այսօրվա հավաքն է եւ մեր այսօրվա թեման։ Շնորհակալություն Տիկին Սարիբեկյան, պարոն Հայրապետյան, դուք, այսինքն, կարող եք զուգահեռներ անցկացնել եւ սա կարող ենք ասել այս սեռով պայմանավորված հղիության ընդհատումը նոր երևույթ է, որովհետեւ հիմա է հնարավորություն ստեղծվել մայրերի, ծնողների համար, որպեսզի նախապես պարզեն սեռը։ Կարող եք դուք ներկայացնել այս խնդիրը ձեր տեսանկյունից։ Շնորհակալություն, այո, իսկապես այս ֆենոմենը նոր, համեմատաբար նոր խնդիր է Հայաստանում, խնդիրը իհայտ եկավ մոտ 20 տարի առաջ, իսկ ընդհանրապես աշխարհում մոտ արդեն 30-35 տարի աշխարհը շփվում է, հա, այս առնչվում է այս խնդրի հետ, եւ այս խնդրի տեղի ունենալու համար կա 3 անհրաժեշտ պատճառ։ Առաջինը դա տղայի նախընտրությունն է, որպես այդպիսին պատրիարխալ հասարակություններում, ինչպիսին մենք ենք, երբ որ տղան ընտանիքի համար մեծ արժեք ունի, տարբեր պատճառներով, որի մասին կարող ենք հետո խոսել։ Երկրորդը դա ծնելիության անկումն է, իսկ մենք ունեցանք ծնելիության մոտ 2 անգամ անկում անկախանալուց հետո, եւ քանի որ քիչ երեխաներ են ունենում, հավանականությունը, որ կունենաս 2 սեռի երեխաներն են, բնականաբար ավելի նվազում է։ Եւ երրորդը, ինչի երրորդ պատճառը, ինչի այս երևույթը համեմատաբար երիտասարդ երևույթ է, որովհետեւ կախված է տեխնոլոգիաների զարգացման հետ։ 92-3 թվականից Հայաստանում գերձայնային, ուրեմն, հետազոտությունները հասանելի դարձան բնակչության համար, եւ սա հանդիսացավ գործիք այդ ընտրությունը կատարելու, պարզելու սերը եւ համապատասխան ընտրությունը կատարելու։ Սա է իրավիճակը այսօր, եւ պատճառը, թե ինչի է Հայաստանում եւ ընդհանրապես աշխարհում այս երևույթը համեմատաբար երիտասարդ երևույթ, եւ դեռ 100%-անոց լուծումներ, ցավոք սրտի, աշխարհը դեռ չի գտել սրա դիմաց։ Միակ լուծումը, որը որ կարող է աշխատել, դա իհարկե մտածելակերպի փոփոխությունն է, բայց սա մեկ օրվա կամ մեկ շարփակվա կամ մեկ տարվա խնդիր չէ, մենք հազարավոր տարիներ երազել ենք այսպես տղայա ուղերձ, տղայամետ այսպես մոտեցումներ ենք ունեցել, եւ դժվար կլինի այդ ցանկությունը, այդ սովորույթը, մշակույթը փոխել կարճ ժամանակում։ Բայց մյուս կողմից էլ մենք ունենք իսկապես բավականին լուրջ մարտահրավերներ այս հարցի հետ կապված, երկու օրինակ, երկու թիվ ուղղակի վիճակագրական ասեմ, որպեսզի պարզ լինի։ Այսօր Հայաստանում արդեն սկսած 93 թվականից մոտ 50,000 տղա մինչև 21 տարեկան ավելացնվել
աղջիկ, իսկ դա նշանակում է, որ 50,000 տղա պետք է փորձի գտնել իրեն զույգին, կլինի դա արտագաղթի միջոցով, կլինի չգիտեմ ինչ միջոցներով, բայց խնդիրը կա եւ դա իր արտացոլումն է ունենալու սոցիալ հասարակության զարգացումների վրա։ Դա մեկ, եւ երկրորդը, բոլորս գիտենք, որ օրթագրական իրավիճակը Հայաստանում այդքան էլ բարվոք չի, եւ եթե մենք շարունակում ենք այս նույն տեմպերով այս տենդենսը, ապա մեր կանխատեսումներով հետազոտության հիման վրա 2000 մինչև 60 թվականը Հայաստանում չի ծնվի մոտ 100,000 ապագա մայր, իսկ արդյոք, իսկ 100,000-ը դա Հայաստանի բնակության 3%-ն է մոտավորապես, արդյոք մենք կարող ենք թույլ տալ այդ շքեղությունը մեզ այդ քանով կրճատել մայրական բազան Հայաստանի համար, այսպես ուղղակի ժողովրդագրական զարգացումների տեսակետից։ Շնորհակալություն Արամազ Ղալամքարյանը այդ մտածողությունը փոխելուն, այդ իր գործընկերների հետ այդ մտածողությունը փոխելու համար քայլ կատարեցին Facebook-ում, այսինքն այդ flash mob-ը նման մի քայլ էր, դուք երբ այդ քայլը կատարեցիք, այդպես էլ պատկերացնում եք, որ պետք է մտածողություն փոխել, թե ինչ-որ առաջարկ էր, ինչու նման քայլ կատարեցիք, որոշեցիք այդ flash mob-ը կազմակերպել։ Ճիշտն ասած, կոնկրետ flash mob-ի գաղափարը իմը չի եղել, եղել է Զարա Բուդաղյանինը։ Ես ուղղակի խորապես հավատում եմ անկեղծ խոսքի զորությանը, անվախ, անկեղծ, ազնիվ խոսքի զորությանը, ու ես արտահայտել եմ իմ տեսակետը որպես հայր, որպես աղջկա հայր, ու իմ անկեղծ խոսքն եմ ուղել ապագա հայրերին, ապագա մայրերին, այսօրվա սկեսուրներին, հա, սկեսրայիններին, որ տատիկ պապիկներին, այն մասին, որ այն թե ինչի եք ուզում դուք երեխա ունենաք, եկեք մի հատ մենք մեզ հարց տանք, ինչի ենք մենք ուզում երեխա ունենալ, արդյոք մենք ուզում ենք դա ուրախություն պարգևելու համար, ինքներս մեզ ու այդ երեխային, եթե մենք դրա համար ենք ուզում երեխա ունենալ, լսեք անկեղծ խոսք, որ աղջիկը նույնքան ուրախություն պարգևող է, եթե ոչ ավելի, մանավանդ հայրիկների համար։ Իմ խոսքը եղել է ուղղակի հոր խոսք ապագա հայրերին, ինքս գիտակցում եմ, որ խնդիրը շատ լուրջ շերտեր ունի, մանավանդ եթե մենք խոսենք օրինակ թաքնված աբորտների մասին, ու աբորտները որպես արհեստական, հղիության արհեստական ընդհատումները որպես ամբողջական խնդիր դիտարկենք, բնականաբար Գարիկի հետ լրիվ համաձայն եմ, որ մի շաբաթվա ու մի ամսվա գործ չի, մտածելակերպ փոխելու հարց է, բայց մտածելակերպ փոխելու, կարծում եմ, կարևորագույն գործիքներից մեկը անկեղծ խոսքն է, անկեղծ առանց որևէ շահագրգռության ուղակի խոսքն է։ Իմ խոսքը այդպեսի խոսք եղել, որից այդպես առաջացավ flash mob-ի գաղափար Զարայի մոտ, ու իհարկե ոչ մեկ մեզնից չէր սպասում, որ նման ծավալների կհասնի, ինչի համար իհարկե ուրախ եմ, որովհետև լուրջ թեմայի հետ գործ ունենք, լրիվ համամիտ եմ նախորդ բանախոսների հետ, որ լավ հասկացանք, բոլորս ուզում ենք տղա ունենալ, մանավանդ հայրերը իհարկե ուզում են տղա ունենալ, բայց գնալ սպանության, կյանքի ընդհատման միայն նրա համար, որ սաղմը ունի իգական սեռ, կներեք, դա չի տեղավորվում, հա, որևէ տրամաբանության, չգիտեմ, բարոյականության սահմաններում, էլի։ Շնորհակալություն Սամվել Մարտիրոսյանը, որպես մեդիա փորձագետ, ինչ կարող է ասել, ինչ ազդեցություն ունեցավ այս flash mob-ը, եթե նման ուսումնասիրություն կատարել եք, և ինչ քայլեր են անհրաժեշտ, որպեսզի այդ մտածողությունը փոխվի վիրտուալ աշխարհից դուրս։ Ինձ համար նոր թեմա է, իհարկե։ Միացրել եմ, հա։ Ուրեմն, ինձ թվում է Հայաստանում այս խնդիրը հենց նրանում է, որը որպես խնդիր չի ընկալվել, այսինքն ՄԱԿ-ը, կառավարությունը, ինչ-որ անընդհատ, ինչ-որ քննարկումներ արել են, ինչ-որ թվեր հայտարարվել են, բայց այդ ամեն ինչը տպավորիչ չի միջին Հայաստանի բնակչի համար, որ ինքը լսում է ինչ-որ 1% տարբերություն, 3% տարբերություն կամ թեկուզ 20% տարբերություն, դա ինչ-որ վիճակագրություն է, որը ոչինչ չի նշանակում, բայց փաստը, որ երբ որ Արամազը եւ Զառան սկսեցին այս ամեն ինչը, մեկ էլ պայթյունի պես տարածվեց, դժվար է իհարկե վիճակագրություն տալ, թե ինչքան տարածվեց, բայց փաստը մնում է փաստ, որ շուտվանից հայկական ցանցում
այսպեսի ակտիվ թեմաներ չեն եղել, հա, ինքը մոտավորապես մոտ էր իր ազդեցությամբ տենց մեծ իրադարձությունների ոնց որ ընտրություններն են, օրինակ։ Այդ նշանակում, որ հասարակության մեջ այդ խնդիրը կա ինչ որ ձևով, բայց նոր բարձրացավ գիտակցություն ինչ որ մասի համար, այսինքն հարցերն է, թե ոնց դա շարունակել եւ այլն, նո հա մի քայլն էլ հենց այնա, որ այստեղ արդեն լրագրողներ են նստած, այսինքն Facebook-ից սա դուրս է եկել, արդեն մենք խոսում ենք ոչ միայն Facebook-ում նստած մարդկանց համար, բայց ինձ թվում է դա սա դեռ ոնց որ առաջին քայլը, ուղղակի ուզում եմ ասեմ, որ եթե նայենք այլ երկրներին, օրինակ կան ավելի ծայրահեղ մոտեցումներ, ոնց որ Իռլանդիան, որտեղ եկեղեցին շատ ուժեղ ազդեցություն ունի եւ ընդհանրապես արգելում է ուրեմն ընդհատումները, կամ մի քիչ իհարկե այդպես ծայրահեղ բանի վրա չգնանք, դա Միացյալ Նահանգները, որտեղ նախագահի ընտրությունների հիմնական գործոններից մեկը, որը այստեղ իհարկե չի գիտակցվում, եթե մենք այդ տեսանկյունից չենք նայում, բայց հա, բայց իրականում հանրապետական եւ դեմոկրատական կուսակցությունների ամենամեծ տարբերություններից մեկը, որը հենց ներսում շատ հետաքրքրում է ժողովրդին, դա հենց աբորտների թեման է, ոչ հենց սեռական բանից գործոնից ելնելով, բայց ուզում եմ ասեմ, որ կան երկրներ, որտեղ այս թեման արդեն հասել է կրոնական կամ կուսակցական ոլորտի, մեզ մոտ դեռ որ Facebook-ի մեջ է մնացել, բայց փաստացի այն պահն է, երբ որ արդեն Facebook-ից դուրս է գալիս, այսինքն մենք եկել ենք ինչ որ մի երման կետի, երբ որ թեման դուրս եկավ, օրինակ 1-2-3 տարի առաջ էր թեման քննարկվում Facebook-ում, բայց շատ սակավաթիվ մարդ էին մասնակցում եւ խոսակցությունը գնում էր աշխարհաքաղաքական, դեմոգրաֆիական, ինչ որ վերլուծական արամազդի եւ զառայի շնորհիվ էս ամեն ինչը ավելի շատ էմոցիոնալ ոլորտի անցավ եւ դա թույլ է տալիս թեման տարածել արդեն ավելի լայն ցանկացների միջով։ Շնորհակալություն, հիմա լրագրողներին հնարավորություն տանք հարցեր ուղղելու, խնդրեմ։ Ձեր գործընկերը Գարիկա Հայրապետյան ասաց, որ հազարամյակներ շարունակ այդ խնդիրը եղել է, հայրը միշտ ուզեցել են տղա ունենալ, ավելի շուտ տղա, քան աղջիկ, եթե իսկապես կներեք, կասկածի տակ չեմ դնում, եթե իսկապես դա այդպես է, ինչու հիմա, ինչու միջազգային կազմակերպությունների ուսումնասիրություններից խնդրի վրա ուշադրություն հրավիրելուց հետո ենք մենք այս աղմուկը բարձրացնում, իսկապես դա այդքան սարսափելի է, չէ՞, որ ամեն դեպքում հազարամյակներ շարունակ այդպես է եղել, եւ հետո ոնց որ թե համենայն դեպս մի 30 տարի առաջ մարդիկ 7-8-9 աղջիկ ունենում էին տղա ունենալու հույսով, չեք կարծում, որ հիմա եթե խնդիրը այսպես արդեն մասշտաբներ է ստացել, ամեն դեպքում խնդիրը սոցիալական է, եթե մարդը ի վիճակի է պահել օրինակ 1 երեխա, 2 երեխա, ավելին չի ծրագրում, չի պլանավորում, ինքն ուզում է տղա ունենալ ներողություն, իր կարճ խելքով մտածում է ազգը շարունակելու մասին, իր ազգանունը շարունակելու մասին, որ պետությունը ամեն դեպքում քայլ պիտի անի եւ պարզապես քարոշչությունով այս հարցը չի լուծվելու։ Նաև ձեր պատասխանները կային, սկսենք դրանից, 30 տարի առաջ մեզ մոտ պտղաբերության ցուցանիշը մեկ ընտանիքում երեխաների թիվը 4-8 էր, այդ նշանակում է, որ 5 երեխայից ոնց էր լինի մեկը տղա կլիներ, հա, միջին երեխաների թիվը 4-5 էր, բնականաբար երբ որ ծնելություն իջնում է եւ ծնվում է 1-2 երեխա, որտեղ դա 3 հիմնական պատճառներից մեկն է, հավանականությունը, որ 2 սեռի երեխա կլինեն, արդեն շատ-շատ նվազում է, սա է պատճառը, որ ինքը դարձել է խնդիր վերջին 20-ամյակի ընթացքում, որովհետեւ մենք վերջին արդեն իսկապես 20 տարիների ընթացքում երեխաների միջին թիվը պտղաբերության միջին գործակիցը 2-ը չի գերազանցում եւ նույնիսկ 1-ը 7 է 2000 թվականից առ այսօր, ֆերտիլության ցուցանիշը
ինչ է կոչվում, մեկնոց ընկնող երեխաների միջին տիպը, նույնիսկ պարզ վերարտադրություն չունենք։ Այս տեսանկյունով այո, խնդիրը սոցիալական է, համաձայն եմ, սոցիալական այն իմաստով, որ եթե երեխաներ շատ ծնվեն ընտանիքներում, ապա խնդիրը ինքն իրեն կմարի, այսպես ասեմ։ Բայց մյուս կողմից նաև կա, տեսեք, մի պատճառ քննարկեցինք եւ իհարկե պետությունը որպես ծրագիր, որպես խնդիր նաև այս դաշտում է տեսնում հնարավորությունը խրախուսելու ծնելությունը բարձրացնելու, լուծում գտնելու եւ աղջիկ երեխաների ծնելությունը ավելի խրախուսելու նույն նպաստների համակարգում, երբ որ մենք արդեն տեսնում ենք ապագա դեմոգրաֆիկ դիսբալանս, անհամաչափություն։ Բայց մյուս կողմից այդ մտածելակերպը, երբ որ մենք ասում ենք 7-8 երեխա բերում էին, որտեղ ուզում էին անպայման տղա ունենալ, ոչ թե 7-8-ը բերում էին անպայման, որտեղ չեն կարող ընդհատել հղիությունը, այն ժամանակ չկար սեռ իմանալու հնարավորությունը։ Բժշկական տեխնոլոգիաները զարգացան եւ մարդիկ արդեն ինսնականների կեսից արդեն հանգիստ որոշում են երեխայի սեռը եւ ընդհատում են։ Դրա համար հազարամյակների պատմություն ունի ավանդական արժեհամակարգը, բայց հազարամյակների պատմություն չունի հղիության ընդհատման այս խնդիրը, որպես այդպիսին սերի որոշմամբ է պայմանավորված, որ մարդուն, եթե այդ նույն 7 երեխա ունեցողը 4-ից հետո միջինում 4 երեխան են, տղա ունենալ, 5-րդը, 6-րդը կընդհատեր միջև տղա լիներ, եթե սերը հայտնի լիներ իրեն, բայց քանի որ հայտնի չի եղել, բերել են միջև որ վերջնական հաջորդ տղա երեխա ծնվելը։ Եվ ի վերջո մենք խոսեցինք երկու պատճառ, ավանդական արժեհամակարգը, տղայի նախապատմությունը, խոսեցինք ծնելության ցածր ցուցանիշը եւ երրորդը նաեւ սեռ իմանալու հնարավորություն։ Տեսեք, փորձագետները նշեցին վերաբերմունքի փոփոխության մասին։ Ես կասեի, որ ոչ թե խնդիրը հասել է եկեղեցի, այլ խնդիրը հազարամյակներ առաջ եկեղեցու ծագել է, կաթոլիկ եկեղեցին երբևէ չի թույլատրել հղիության արհեստական դատումը, երբևէ։ Ասեմ, որ նույնիսկ երկրներ, որտեղ դա արվում է բժշկական ցուցումներով, մեծ խնդիր է։ Կլինի կաթոլիկ եկեղեցիներ, գիտեք, դա նաև Իտալիան է, Իռլանդիան է, Լեհաստանն է, Ամերիկան է, եւ այստեղ այլ խնդիր կա։ Նույն կինը, եթե հղիություն ուզում են թատել, Լեհաստանից գնում է կամ Ֆրանսիայից գնում է կողքի երկիր, որտեղ կարող է դա անել ու վերադառնում է արդեն ոչ հղի։ Սա կարծում եմ, որ այն ամենայնիվ մարդու իրավունքի սահմանափակման խնդիրն է մեկ, երկրորդը, երբ որ հղիության արգելքը ընդհատման կար, շատ բարձր էր մայրական մահացություն աբորտներից։ Նույն մեր երկիրը 55 թիվը միջև, երբ որ արգելված էր աբորտը, աբորտներից ինքնաբեր աբորտները, կրիմինալ աբորտները, մայրական մահացությունը ահավոր բարձր թվեր էին, եւ այս լեգալացումը աբորտների թույլատրելու հնարավորությունը իսկապես շատ նվազեցրել է այդ կորուստները։ Համեկ, եւ երկրորդը, այն երկրները, որի մասին մենք խոսում ենք, այնուամենայնիվ հակաբեղմնավորիչները օգտագործելու շատ ավելի բարձր մշակույթ ունեն, եւ ժամանակակից հակաբեղմնավորիչների կիրառման տոկոսը շատ բարձր է, ինչը մեր պարագայում չկա, ընդամենը 20%-ն է մեր երիտասարդ ընտանիքների օգտագործում արդյունավետ ժամանակակից հակաբեղմնավորիչ միջոցներ, իսկ մեր երկրում ցավոք սրտի ընտանիքի երեխա ունենալու, ցանկալի երեխա ունենալու մեթոդը պլանավ շարունակում է մնալ աբորտը։ Չի ուզում երրորդ, չորրորդ երեխան անկախ սեռից, ընդհատում է հղիությունը, երբ որ կարող է պաշտպանվել եւ չունենալ այդ հղիությունը եւ ոչ թե ընդհատել։ Այնպես որ ես այնուամենայնիվ պիտի վիճակագրությանը վերադառնամ, որտեղ հարցրեցիք ի սկզբանե, 2000 թվականին կատարված հետազոտությունը փաստել է, որ մեկ կնոջն ընկնող աբորտների միջին թիվը կազմել է 3-6 իր կյանքի ընթացքում։ Մենք հիմա խոսում ենք 2010 թվականի ցուցանիշը 0.8-ի մասին, քանի անգամից էլ 4 անգամ աբորտների թիվը կրճատվել է։ Աբորտների թիվը կրճատվել է նաև պաշտոնական վիճակագրության տվյալներով, այսինքն ինքը խնդիրը իսկապես նվազել է, երիտասարդները ավելի գիտակից են, երիտասարդները ավելի գրագետ են, արժեհամակարգը փոխվել է։ Առաջ սովետական կնոջ համար հղիություն ընդհատելը սովորական ռուտին էր, եկեղեցու ազդեցությունը մեծացել է, անխուս հղիությունը մեր եկեղեցին նույնպես չի խրախուսում հղիության դատումը, բայց մենք չունենք կատեգորիկ այդպես կտրուկ արգելք, մանավանդ որ հաճախ դա ստիպված ենք լինում անել դա բժշկական ցուցումներով։ Իդեպ ասեմ, որ այս շարժումը այսպես բավականին լայն արձագանք է ստացել սելեկտիվ աբորտների հետ կապված, եւ կարծեմ թե սեպտեմբերի 12-ին հենց Էջմիածնում եկեղեցում լինելու է նորից այս թեմային նվիրված միջոցառում, եւ եկեղեցին նույնպես մասնակցելու է այս
հասարակության վերաբերմունքի ձևավորմանը գուցե այսպես կարելի ասել։ Եվ վերջինը, որ ես կուզեի անդրադարձ կատարել նաև ձեր հարցին, դա նաև, որ մենք երբեք չենք մտածում, որ անել մի բան, միայն օրենքը։ Մենք փորձեցինք օրենսդրական մի նախաձեռնություն արգելելու սեռը ասելը հղիության որոշ ժամկետներում։ Միջազգային կարծիքներ ստացանք։ Միանշանակ չի, ոչ մի երկրում միայն օրենքը չի աշխատել որպես խնդիր հարցի լուծում։ Մենք հիմա դա վերանայում ենք և գուցե թե իրապես պետք է փորձել գտնել լավագույն լուծումը և լավագույն փորձը, նայում ենք միջազգային փորձը, նույն Ամերիկայի 8 նահանգներում արգելված է սեռը ասելը, այլ նահանգներում կան ուրիշ սահմանափակումներ։ Օրինակ ասում են, կինը եկել է հղիություն ընդհատելու, շատ երկրներում կա այդ փորձը և դրական է, երբեք չեք անում աբորտ, 3 օր ժամկետ եք տալիս, ասում եք 3 օր, 7 օր, գնա մտածի, եւս մեկ անգամ մտածի նոր տեղեկացված, իրազեկված համաձայնության դեպքում նոր մենք հղիություն կընդհատենք։ Այլ երկրներում հղիություն ընդհատելուց առաջ որպես պարտադիր կանոն սոնոգրաֆիա են անում եւ ցույց են տալիս պտղին, երեխայի սրտի զարկը, շարժումները, մայրը ճիշտ հղիություն ընդհատելուց առաջ պետք է տեսնի երեխային նոր ընդհատի։ Արդյունավետ միջոց է, շատ լավ աշխատում է։ Մենք հիմա նաև այդ ուղղությամբ ենք մտածում, այսինքն զգայական, հոգեբանական ազդեցությունը նույնպես ռեզերվ են, բայց վարքագիծը փոխելը իսկապես ժամանակատար է, և սրա համար է, որ մենք ասում ենք, մենք զուգահեռ պետք է աշխատենք, բոլոր 3 պատճառների վրա փորձենք ազդել։ Խնդրեմ, այլ հարց։ Խնդրեմ։ Ահա, Հայաստանում ցուցանիշները ինչի են այդքան լուրջ, որովհետև մենք աշխարհում երրորդն ենք այս ցուցանիշով արդեն, Չինաստանից և Ադրբեջանից հետո։ Այո, իսկապես լուրջ են, և կարծում եմ, որ թվերը խոսում են և փաստեր են դրանք, դրանց դեմ գնալ շատ դժվար է։ Եվ երկրորդը, ուզում եմ հավելել Տիկին Սարիբեկյանին, միայն օրենքով ոչ մի տեղ հարցը չի լուծվի, բայց օրենքը ունի 2 իմ համար շատ կարևոր ուղերձ։ Առաջինը, որ սա շատ վատ բան է, և երկրորդը, որ պետությունը հոգետանում ու փորձում է հոգտանել դրա մասին, բայց միայն այս օրենքով իհարկե ոչինչ չի փոխվի։ Մենք նաև փորձում ենք աշխատել սոցապ նախարարության հետ, որպեսզի մշակենք օրենքների մի փաթեթ, որը որ ուղղված կլինի 3-րդ և 4-րդ երեխաներին, եթե աղջիկ լինեն, այդ ցուցանիշի այդ դեպքում ինչ սոցիալական առավելություններ կամ ինչ սոցիալական աջանդակություն կարող է ցուցաբերվել։ Դա մեկ բան։ Երկրորդը, ինչի 3-րդ և 4-րդ, որովհետև Հայաստանում 160-170 տղայա ծնվում 100 աղջկան 3-րդ հղիության դեպքում, 3-րդ երեխայի դեպքում։ Սա աշխարհում ամենաբարձր ցուցանիշն է, այդպես ցուցանիշ աշխարհում չկա։ Եվ սա իսկապես իր հետևանքներն է ունենալու։ Եվ ես ուզում եմ ուրախությամբ նշել, որ պետությունը որպես այդպիսին ընդունեց խնդիրը և փորձում է քայլեր ձեռնարկել այս ուղղությամբ։ Եվ Հայաստանը առաջինն է, առաջատարը մեր տարածաշրջանում, և դա անգամ փաստեց Եվրոհանձնաժողովը, Եվրոպայի խորհուրդը, երբ որ նշեց, որ այո, Հայաստանը խնդիրը հասկացել է և փորձում է լուծումներ գտնի, ի տարբերություն մեր հարևան երկրների, որոնք դեռ ընդամենը հետազոտության փուլում են, անգամ այդ փուլում էլ չեն, որ հասկանան իրենց մոտ ինչ վիճակը և ոնց այդ հարցը լուծել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարց ունեիք, խնդրեմ։ Տիկին Սարիբեկյան, դուք նշեցիք, որ աբորտների թիվը վերջերս նվազել է, ընդհանրապես աբորտների, բայց օրինակ ես տեղեկություն ունեմ, որ մենակ հիվանդանոցներից մեկում օրական մոտ 20 աբորտ են անում, մի հիվանդանոցում երևանյան, ու 20-ը շատ մեծ թիվը հաշվի առնելով, որ օրական մոտ 60-70 հոգի է, չէ՞, ծնվում։ Մյուսներն դաժե եթե 10-10 են, ստացվում է, որ հղիությունների կեսը ընդհանդվում է։ Գուցե ավելի շատ ուշադրություն դարձի դարձնել ընդհանրապես աբորտների դեմ պայքարին, ոչ թե մենակ զերով պայմանավորված, ոնց եք կարծում։ Ես ընդունում եմ ձեր ասածը, բայց մենք սովորաբար երևույթը գնահատելու համար
թվերը պիտի համատենք թվերի հետ, համարժեք թվերի հետ։ Եթե դուք օրինակ հիմա ասում եք, մի ծննդատանը 20 հղյության ընթացում էր կատարվում, ապա այդ նույն ծննդատանը ենթադրում եմ, որ 10 տարի առաջ 100 հատ էր ընթացվում, մոտավորապես կամ 80։ Երբ որ ցերեկային ստացիոնար, որտեղ հղյություն ընթացվում է, ուղղակի հերթ էր, մարդիկ հերթով էին մտնում հղյություն ընթացում։ Սա մեկ, այսինքն մենք ակնհայտորեն փաստ է, որ հղյության ընթացման դեպքերը կրճատվել են, և երբ որ մենք ասում ենք պայքարենք աբորտների դեմ, մեր նպատակը իսկապես ծնելիությունը շատացնելն է։ Եվ հիմա ձեզ կասեմ, թե ինչու ենք այդպես ասում, որովհետև երբ որ կատարվում է հղյության արհեստական ընթատում, հատկապես ավելի երիտասարդ ժամանակ և ոչ ապահով ընթատում իր բարդությունների ու հետևանքներով, սա իր հետևից բերում է անպտղության խնդրի։ Եվ երբ որ մենք կանխում ենք ոչ ցանկալի հղյությունները և կանխում ենք աբորտները, մենք նվազեցնում ենք անպտղության ցուցանիշը, հետևաբար բարձրացնում ենք ծնելիության ցուցանիշը, որտեղ կա կարծիք, կար կարծիք, որ եթե մենք արգելենք աբորտները, այդ երեխաները ստիպած կծնվեն ու մենք թիվը մեծ կունենանք։ Ցավոք սրտի այդպես չէ, երբ որ կշերքի վրա նժարի երկու կողմերում դնում ենք կորուստներն ու եւ օգուտներ, մենք տեսնում ենք, որ այդ փոքր տոկոսը, որ ստիպած բերում են այդ երեխաներին, չի փակում այն բացը, որ առաջանում է անպտղության հետևանքով, հատկապես երկրորդային անպտղության հետևանքով։ Եվ դրա դեմ պայքարը միակ բանը, դա ունենալ գրագետ, սեռական վարքագիծ, վերարտադրողական վարքագիծ։ Գրագիտությունը շատ բարձրացել է, երիտասարդ ընտանիքները գիտեն պաշտպանվել, երիտասարդները, բացի նրանից, որ բուժ աշխատողները պետք է իրազեկեն, ցանկացած ծննդաբերությունից հետո պետք է խորհրդատվություն ստանան, ամեն աբորտից հետո պետք է ստանան խորհրդատվություն և ընտրեն հակաբեղնարարության միջոցը, որ իր համար հասանելի է։ Եւ ասեմ ձեզ ավելին, քանի տարի, 94 թվականից առ այսօր անվճար հակաբեղնավորիչների տրամադրվում են կանանց կոնսուլտացիաներում, հատկապես սոցանապահով ընտանիքների, և ծրագիրը արվում է ՄԱԿ-ի բնակության հիմնադրամի աջակցությամբ, իդեպ ծրագիր, որը սկզբում մեծ դիմադրություն հանդիպեց հատկապես մտավորականության կողմից, բայց երբ որ բացատրեցինք, որ նպատակը ծրելությունը բարձրացնելն է և ոչ թե իջեցնելը, և մենք այսօր դրա ապացույց ունենք, մենք 99 թվականին ունենք անպտղության տոկոսը 28 էր, 28% դա նշանակում է ամեն երրորդ ընտանիք ուզում է ունենալ երեխա, առաջինը կամ երկրորդը կամ երրորդը, և չի կարողանում։ Այսօր մենք խոսում ենք 16% մասին, և սրան զուգահեռաբար մենք տեսնում ենք աբորտների իջեցում, սրան զուգահեռաբար մենք տեսնում ենք հակաբեղնարարչ միջոցների օգտագործման ցուցանիշի բարձրացում։ Սա է համալիր աշխատանք, սա այն է, ինչ դուք ասում եք, պայքար ոչ ցանկալի հղիությունների դեմ և ոչ թե պայքար աբորտների դեմ, այսպես ասենք, հա, որտեվ սա երկուսը նույն նպատակ ունեն, կանխել ոչ ցանկալ, բայց խրախուսել անխոս հղիությունը, խրախուսել ծը։ Եվ վերջին ցուցանիշը, որ ես ձեզ ուզում եմ ասեմ, մենք 10 թվականի հետազոտությունը ժողովրդագրական առողջապահական հարցերի հետազոտությամբ պարզվեց, որ հղիության ելքերը այսպեսին էր. 100 ծնդա հարցման մասնակցել են վերարտադրական տարիքի կանայք, որոնց հարցրել են վերջին 3 տարվա ընթացքում ինչքան հղիություն եք ունեցել, ինչքան ծնդաբերություն և ինչքան ընդհատվել է։ Ուրեմն 33 ծնունդի դիմաց մոտավորապես 1/3 ծնունդի դիմաց ունեցել են 2/3 հղիության արհեստական ընթացում։ Հիմա հակառակ պատկեր ունենք, այսինքն եթե 100 հղիությունից 30 քանիսը ավարտվում էր, 37% ավարտվում էր ծնդաբերությամբ, մնացածը աբորտով։ Մենք հիմա հակառակ ունենք, մենք ունենք 68% ծնդաբերություն և 32% հղության արհեստական ընթացում։ Մոտավորապես պատկերը այսպես փոխվել է վերջին, տեսեք, 10 տարիների ընթացքում։ Սա իհարկե ծրագրային աշխատանք է, սա արդյունք է համատեղ աշխատանքի, ՄԱԿ-ի կառավարության և իհարկե հասարակության, որտեղ ԶԼՄ-ները, հասարակությունը, երիտասարդությունը շատ ակտիվ է այս պրոցեսներում, որտեղ իրենք շահառու են այս դեպքում։ Այսինքն կարող ենք ասել, որ մարդկանց գիտակցության մեջ փոփոխություն այն ու ամենայնիվ եղել է, բայց խնդիրը ավելի է լրջացել ծնելիության թվի հետ կապված։ Ես կասեի, որ անխուս փոփոխություն է եղել է, աբորտները քչացել են, բայց ծնելիությունը չի բարձացել, այն պատճառով, որ այլ պատճառներ կան ծնելիության նվազման, ոչ միայն աբորտների դերակատարումը չեն, ուղղակի ծնելիության վրա առնվազն 3-4 գործոն է ազդում, ելի արժե համակարգը, երեխա ունենալու ցանկությունը, և եթե երեխան արժեք է, անպայման մեր ընտանիքներում շատ կարևորվում է երեխան, անպտուղ զույգերը հաճախ ամուսնալուծվում են, մի
միայն նրա համար, որ չեն կարողանում երեխա ունենալ, որտեղ մեզ համար արժեք է։ Բայց մյուս կողմից, ինչքան շատ երեխա ենք ուզում ունենալ, հա, սոցիալական պայմանները այսպեսին են։ Եթե մենք մտածում ենք, որ մեր երեխայի մեջ ենք տեսնում այդ շարունակությունը, մենք միշտ մտածում ենք, որ երեխային պետք է կրթության տալ, օգնել, որպեսզի նա կայանա, իսկ եթե այդ պայմանները չկա, ապա սահմանափակվում են երեխաների թիվը, երկու երեխայից ավել չեն ուզում ունենալ։ Հիմա նայեք, նույն եվրոպական երկրներում կարծես աղքատությունը խնդիր չի, բայց էլի շատ քիչ երեխա են ունենում, այստեղ արդեն մտածելակերպն է։ Իրենք ասում են, մարդը ծնվում է մի անգամ, ես ապրում եմ ինձ համար, եւ չեմ ուզում հոգսեր ունենամ։ Բարեբախտաբար մենք դեռ դրան չենք հասել, մենք տեսնում ենք մեր շարունակությունը մեր երեխաների մեջ, բայց մյուս ամենակարևոր գործոնը սոցիալականից եւ արժեհամակարգից բացի, դա վերարտադրողական ներուժն է։ Պիտի շատ ծնվե, որ շատ ծնդաբեր են, չէ։ Մենք 90-ականներից հետո ունեցել ենք ծնելության կտրուկ անկում, 2002 թվականին ծնվել է ընդամենը 35,000 երեխա, ինչը 8 անգամ պակաս էր, քան 90-ականների սկզբին։ Մոտավորապես բնական աճի ցուցանիշի մասով եմ ասում, իսկ ծնունների մասով 3 անգամ։ Հիմա մի փոքր ավելի բարձրացել է, բայց տեսեք հիմա ովքեր են ծնդաբերում, 2014 թիվն ենք, 90-ականից հետո ծնվածներն են սկսել ծնդաբերել, չէ՞, 24, 25, 20, և գնալով հիմա մեր ծնելությունը կիչնի, ու կիչնի ոչ թե ի հաշիվ միայն սոցիալական միգրացիայի կամ այլ գործոնների, այլ ի հաշիվ նրա, որ քիչ են ծնվել 90-ից հետո երեխաներ, որպեսզի իրենք քիչ ծնվածներն էլ քիչ երեխաներ են ունենում, և սա է ամենակարևոր գործոնը, ներուժը վերարտադրողական, սա է, որ մենք ասում ենք երեխաներ ինչքան շատ, ինչքան ծնելությունը բարձր, այնքան նաև սելեկցիայի խնդիրն էլ ինքնին կնվազի։ Իսկ սելեկցիան, աբորտը, դա երևույթ է, որ տեխնոլոգիաների հետ կապված ավելացել է մեր ունեցած երկու հիմնական մյուս պատճառներին։ Տղան շատ ավելի կարևոր է, անպայման տղա ունենանք, որ ծուխը չմարի, ծուխը չմարելու ֆենոմենն է, երկրորդը, որ ծնելությունն է իջել, քիչ են երեխաները, և երրորդը, որ սեռը ասում ենք հղիության ընթացքում։ Շնորհակալություն, կան խնդրեմ, խոսափողը խնդրում եմ վերցրեք։ Խնդրեի ներկայացնեք, թե օրենքի նախագիծը հիմա ավելի մանրամասն ինչ փուլում է և ինչ առաջընթաց է արձանագրվել կոռուպցիոն վտանգների հետ կապված խնդրում։ Սկսենք նրանից, որ օրենքի նախագիծը, առաջին նախագիծը, փաթեթը օրենսդրական նախաձեռնության ուղարկվել է կառավարություն, և դեռևս կառավարություն, բայց կարծիքները հավաքվել են բավականին դրական, խոսքը վերաբերում է սեռը արգելել, ասել միջև հղիության 30 շաբաթական ժամկետը, բայց բոլորը միանշանակ նույն արդարադատության նախարարությունը խնդիր որպես դիտարկում է կոռուպցիոն ռիսկերի մեծացումը, մեկ, և նաև հնարավոր է, որ մարդիկ այդ հղիությունը միևնույն է կընդհատեն, եթե շատ չեն ուզում անպայման ունենան այդ աղջկան, կընդհատեն այլ ճանապարհով, ոչ բժշկական հաստատությունում այս ռիսկերը, երկու ռիսկերը։ Սա իր պատճառը, որ մենք կազմակերպեցինք շատ լայն քննարկում նախարարությունում, և ընդգրկված էին հասարակական սեկտորը, միջգերատեսչական կառույցները, մարդու իրավունքի հանձնաժողովներ, Եվրոխորհուրդը, ՄԱԿ-ի գրասենյակի ներկայացուցիչները, և դիտարկվեց նաև ալտերնատիվ տարբերակ, որպեսզի դիտարկենք ոչ թե արգելենք սեռը ասելը, այլ փորձենք հղիության արհեստական թատման դաշտում այն սահմանափակումները գտնել կամ այն կարգավորող կետերը գտնել, որը կնվազեցնի, հա, սելեկտիվ աբորտը, և ես դրա մասին մի քիչ առաջ խոսեցի։ Առաջինը, դա ենթադրենք աբորտը թույլատրել, կատարել որոշ ժամկետ տալուց հետո, աբորտը թույլատրել, կատարել միջև 10 շաբաթական ժամկետը, օրինակ, որտեվ 10 շաբաթականում սեռը ասել շատ դժվար է, պրակտիկորեն հնարավոր չէ։ Երրորդը, որ մենք ընդհանրապես մեր օրենսդրությունը չի ամրագրում սեռով պայմանավորված աբորտի արգելքը, չի թույլատրում, բայց չի խոսում դրա մասին, և մենք ուզում ենք օրենսդրությունը ամրագրենք այդ արգելքը, որ արգելվում է սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումը, ինչը նշանակում է, որ եթե փաստ ապացուցվի, արդեն քրեական դաշտ է գնում, ոչ թե դուգանք, ոչ թե պատժամիջոց, այլ ուղղակի քրեական վարույթ կհարուցվի, որը նույնպես կխստացնի, կզգոնացնի, այստեղ մենք ռիսկեր չունենք կոռուպցիոն, այստեղ չունենք սեռը ասելու ալտերնատիվ պրոբլեմ, որտեղ մեզ ասում են շատ արդյունավետ չի, որտեղ չի ասի այս պահին, հետո կզանգի, կասի այսօրվա տեխնիկան, և ի վերջո շատ զարգացած երկրներում կան այնպիսի տեխնոլոգիաներ, որ կարելի առանց սոնոգրաֆիկ հետազոտության սեռը որոշել, իհարկե բարեբախտաբար մեզ դա դեռ չի հասել, դա բիոքիմիական տարբեր հետազոտություններ են, բայց չի բացառում, որ այդ հնարավորություններն էլ
իվերջո կգա Հայաստան։ Հետևաբար մենք հիմա որպես նախարարություն նախարարի հետ մի քանի անգամ քննարկել ենք, իդեպես հարցը նախարարը քննարկել է ՄԱԿ-ում, առողջապահության համաշխարհային կազմակերպության գրասենյակում բավականին լայն քննարկում եղել։ Մենք ունենք ՄԱԿ-ի բնակության հիմնադրամի կարծիքը, ՄԱԿ-ի մանկական հիմնա միանշանակ տեղատոմս չկա։ Սերը ասելու արգելքը մենակ չի աշխատում երբեք եւ ծնում է նաեւ կոռուպցիոն ռիսկեր։ Եվ դրա համար մենք երկրորդ փաթեթն ենք փորձում մշակել, երկրորդ փաթեթը, որտեղ շեշտադրումը կլինի ուղղակի հղիության հարստական թատման կանոնակարգման հետ կապված որոշ մեխանիզմներ, դա քննարկման փուլում է։ Երբ որ երկրորդ փաթեթը կունենանք արդեն պատրաստ այլ կարծիքներ, երևի թե նորից կդնենք շրջանառության մեջ, եւ դրա համար մեր ժամկետի երկարացվել է եւ կառավարության անցած նիստով այս նախագծի ներկայացման ժամկետը տարեվերջ նույնիսկ 2015-ի հունվարը առաջի եռամսյակը։ Մենք ժամանակ կունենանք եւս մեկ անգամ կամ ուսումնասիրելու այլ երկրների փորձը, եւս լայնածավալ քննարկումներ ունենալու եւ ունենանք ժամանակ հանրային կարծիքի ձևավորման եւ արտագծի փոփոխության եւ կուզեի շնորհակալություն ասեի ֆլեշմոբի հեղինակների նախաձեռնողներին, իսկապես սա քայլ է։ Մի փոքրիկ տեղեկատվություն, չգիտեմ արդյոք դրա հետ կապեմ թե ոչ, չեմ շտապի հնչեցնել, բայց անցյալ տարի էլի աղմուկ կար, որոշակի շարժում կար, խոսում ենք դրա մասին, մի փոքր պակասել է 2013-ի ծնունների մեջ այդ հարաբերակցությունը ընդհանուր երեխաների թվով, այսինքն եթե բոլոր երեխաների մասով 100 երեխային 114, 100 աղջկան 114 տղա էր նախանցյալ տարի, անցյալ տարի 100 աղջկան 112 տղա էր, 13 մեկով պակաս։ Գուցե սա ուղղակի վիճակագրական այսպես պատահականություն է, որտեղ կան այդ օրենքները, բայց փորձենք այս տարվա արդյունքը տեսնել, եթե այս տարի ավելի ակտիվ է, չէ՞, հասարակության։ Գուցե որոշ մայրեր փոխել են իրենց որոշումը, ընդհատել հողությունը, կամ որոշ հայրեր, շնորհիվ այս աշխատանքների, հուսանք որ կլինի նաև ժամանակ առաք կաշխատի նաև այս ուղղությամբ վարքագծի փոփոխության։ Շնորհակալություն, հուսանք որ եւ մեդիափորձագետները եւ այդ ֆլեշմոբի նախաձեռնողներն ու նրանց թիվը կհամալրվի, այլ միջոցներ ու ելքեր կգտնենք այդ իրազեկումը մարդկանց գիտակցությունը բարձրացնելու համար եւ արդյունքները ավելի դրական կլինեն հաջորդ տարի այս ժամանակ, գուցե մենք ավելի մեծ զգալի թվով տվյալների փոփոխություն կունենանք։ Եթե այլ հարցեր չկան, ապա շնորհակալություն մեր հյուրերին քննարկմանը մասնակցելու, մեր հրավերն ընդունելու համար։ Հիշեցնեմ, որ մեդիակենտրոնի սրահում այսօր մենք քննարկում էինք սերով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների մասին, շատ կարևոր թեման, եւ թե ինչպես պետք է այս հարցով բարձրացնենք, ինչ քայլեր պետք է անենք, որպեսզի մարդկանց գիտակցությունը բարձրացնենք եւ նվազեն այդ արհեստական ընդհատումները ընդհանրապես։ Շնորհակալություն։